Սիրելի օշականցիներ, բարև ձեզ։ Մենք մեր զրույցը սկսելը մեկ րոպե լռությամբ հարգենք մեր բոլոր նահատակների հիշատակ։ Շնորհակալ եմ շատ։ Սիրելի օշականցիներ, վերջին հետաքրքիր է, քարոզարշավի ընդամենը մեկ օր է տեղի ունեցել, բայց կարծում եմ շատ բան պարզ է դառնում և կարծում եմ, որ ձեզ հայտնի ուժերը և ձեզ հայտնի ուժերի համար պարզ է, որ նրանք հունիսի 25-ին կանալիք արտահերթ խորհրդանական ընտրություններում ճաղջախվելու են պարզապես և սա ես ասում եմ ձեզ հետ, մարդկանց հետ, ժողովրդի հետ ունեցած շփումների արդյունքում։ Եվ ինչքան այս գիտակցումը շատանում է, այսօր ես ճիշտն ասած մի շատ կոնկրետ խնդրով եմ զբաղվել, երբ որ արձանագրվում է փաստ, երբ որ մարդկանց վարչական հարկադրանքով տանում են այս կամ այն հանրահավաքի, այս կամ այն հանդիպման։ Ես ուզում եմ ասել, որ դա ապօրինի գործունեություն է և նմանատիպ գործունեություն ծավալած որևէ պաշտոնյա չի կարող անպատիժ մնալ։ Ես այսօր վանից եմ զգուշացնում այդ մասին։ Տեսեք, շատ է խոսվում դրա մասին, որ մենք այո վերջին 3 տարիներին եղել ենք որոշակիորեն թավշյա և թավշյա եղել ենք, որովհետև Հայաստանի քաղաքացիներից ստացել ենք այդ թավշե մանդատը, բայց մենք հույս ունենք, որ հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մեզ տված թավշյա մանդատը կփոխարինեն պողպատե մանդատով և երբ որ պողպատե մանդատով փոխարինվի այդ պողպատե մանդատը ստանանք և երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ընտրություններում իր խոսքը կասի, ես ուզում եմ ասել, որ այսօրվանից հստակ լինի, որևէ հիմնարկի ղեկավար, մասնավոր թե պետական, որևէ մանկապարտեզ կլինի, դպրոց կլինի, համայնք կլինի, բոլոր նրանք, ովքեր ապօրինի քարոզչության կամ հարկադրանքի որևէ միջոց են ձեռնարկել, այդ մարդիկ ուղղակի չեն աշխատելու։ Ասում եմ այսօրվանից ու շատ հստակ, այնտեղ որտեղ իրավական լծակները չեն գործի, այնտեղ կգործեն քաղաքական լծակները և մենք այդ պարագայում արդեն ինչ նկատի ունեմ քաղաքական լծակ ասելով։ Ես նկատի ունեմ քաղաքացիների հարկադրանքով մենք այդ բոլոր պաշտոնյաներին հեռացնելու ենք։ Ասում եմ, այնտեղ որտեղ իրավական լծակները չեն գործի, այնտեղ որտեղ իրավական լծակները չեն գործի, քաղաքական լծակներով մենք այդ ծրագիրը իրականացնելու ենք և ես ուզում եմ, որ դուք հիմա բարձր և հստակ հավանություն տաք և համաձայնություն տաք այդ օրինակ ծրագրի իրականացմանը։ Հաջորդ հարցը, որին ուզում եմ անդրադառնալ, տեսեք, վերջին շրջանում հասկանալիորեն շատ է խոսվում բանակում տեղի ունեցածի և մեր երկրում երկրի մարտունակության վիճակի վերաբերյալ։